16 գիլլորու եւ Շիրակի 10 գյուղական համայնքներից առաջին քայլն են կատարել սեփական բիզնեսը ստեղծելու եւ զարգացնելու ուղղությամբ, առաջընթաց փոքր քայլերով ենթադրամաշնորային ծրագրի շրջանակներում, որի ամփոփում ներկայացել օրան բարեգործական հասարակական կազմակերպությունում։ Արդյունք կա, ես արդեն պատվերներ եմ վերցնում գյուղում, ահագին պատվերներ ունեմ, իմ կայքում տեղադրած են, կարող են բոլորը նայել, շատ գոհ են, համիցել, տեսքիցել, ժամանակակից ձևերից էլ։ Լոռու մարզի Լեռնանց համայնքից Նասելի Բոյաղչյանի իմանալով Եվրամիության կողմից ֆինանսավորվող ծրագրի մասին ցանկություն է հայտնել ստեղծել սեփական Նասելի գեղեցկության սրահը, հաշվի առնելով, որ համայնքում չունեն գեղեցկության սրահ։ Տարածքն արդեն ձեռք է բերել։ Չէի պատկերացնում, որ ես հենց կունենամ իմ սեփական գեղեցկության սրահը, արդեն տարածքը ունեմ։ Եվրոմիության կողմից արդեն ինձ համար գործիքներ նախատեսել են, որպեսզի ես սկսեմ իմ աշխատանքը։ Առաջընթաց փոքր քայլերով ծրագիրը համագործակցությամբ իրականացրել են օրան և երիտասարդական ալիք հասարակական կազմակերպությունները։ Ծրագրի համակարգող Անի Գաբրիելյանն անդրադարձավ ծրագրի շրջանակներում գյուղական համայնքներում իրականացրած հետազոտությունների արդյունքներին։ Օրան բարեգործական հասարակական կազմակերպության ֆոնդերի հայթայթման և զարգացման ծրագրերի համակարգող Մանան Ամանանյանն էլ ամփոփում է ձեռքբերումները։ Մենք ունենք Մարգահովիտում արդեն դերցակ, ունենք Մատնահարդար, որը արդեն հաճախորդներ ունի եւ բավականին հաջող է, Արևաշողում, Մեծ Պառնիում Վարսահարդարներ, ունենք Նոր Կյանքում Վարսահարդար, Հովյունիում վերապատրաստել ենք 1 աղջիկ, որը զբաղվելու է վեբ ծրագրավորմամբ։ Մենք սոցիոլոգիական հետազոտություններ ենք իրականացրել այդ համայնքներում եւ հետազոտությունների արդյունքում ենք պարզել, որ տվյալ համայնքում կարիքը կա։ Առաջընթաց փոքր քայլերով ծրագիրն իրականացվել է Աջակցություն Հայաստանի Հանրապետության Քաղաքացիական Հասարակության կազմակերպությունների կարողությունների հզորացմանը ծրագրի փոքր դրամաշնորային նախագծի շրջանակներում։ Ներկաներին ողջունե ծրագրի ղեկավար Յարեք Սարիխտան։ Ծրագրի նպատակը մարդկանց օգնելն ու նրանց խնդիրներին լուծում տալն է, որպիսի կանանց հմտությունների զարգացման և արդյունավետության կիրառման միջոցով նրանց դերը բարձրանա սոցիալ-տնտեսական, քաղաքացիական և մշակութային կյանքում։ Ուրախ եմ տեսնել նման արդյունք, շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին, դուք բավական խիզախ եք, որ մասնակցել եք այս ծրագրին։ Ծրագրի շնորհալի մասնակիցներին տրամադրվեցին նաև մասնագիտական գործիքներ, սարքեր և պարագաներ։ Հերմինե Այվազյան, Ալեն Աննակյան, Լոռի հեռուստաընկերություն։